ՀԱՊԿ-ի Միացյալ Շտաբի օպերատիվ խումբը մոնիտորինգային առաքելություն իրականացնելու նպատակով Հայաստան ժամանեց 3-օյան։ ՀԱՊԿ-ի Միացյալ Շտաբի պետ գեներալ գնդապետ Անատոլի Սիդորովին Սուրեն Պապիկյան ներկայացրեց Ադրբեջանից լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը։ ՀԱՊԿ-ի առաքելության ղեկավար աշխատանքային հանդիպում է ունեցել Հայաստանում Ռուսաստանի ԱԴՑ սահմանային վարչության պետ Ռոման Գոլուբիցկու հետ։ ՀԱՊԿ-ի Միացյալ Շտաբի պետին նա ներկայացրել է հայ-ադրբեջանական սահմանային Սահմանային իրավիճակը տևական ժամանակ կայուն լարված է։ Ռոման Գոլուբիցկին ՀԱՊԿ-ի Միացյալ Շտաբի պետին ցուցադրել է Հայաստանի արևելքում տեղակայված ռուսական սահմանապահ կետի գնդակոծության կադրերը։ Երկհարկանի շենքում տեղակայված էր նախկին պահակատունը, Սոտքի սահմանային կետը 15 հոգանոց անձնակազմով։ Հրետակոծության ժամանակ մարդիկ պատսպարվել են առաջին հարկում, ներքին տարածքում ոչ մի մարդ չի տուժել։ Փաստորեն կրակոցների ներքո անձնակազմը հեռացվել է դիրքից, սակայն ամբողջ գույքը տեխնիկան չի հաջողվել տարհանել։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը Միացյալ Շտաբի պետին տեղեկացրեց, որ Երևանն ակնկալում է, որ ՀԱՊԿ-ի առաքելությունը կարևոր դեր կխաղա հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակի կայունացման գործում։ Այստեղ ձեր առաքելությունը առանձնահատուկ նշանակություն ունի։ Նրանք ակնկալում են, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը կարևոր դեր կխաղա իրավիճակի կայունացման գործում, միջոցներ ձեռնարկելով իրավիճակի հետագա սրումը կանխելու համար։ Դեսպան Կոպիրկինը ասել է, որ Հայաստանում հասարակությունը ուշադրությամբ հետևում է առաքելության աշխատանքին և հիշում, որ կազմակերպությունը առանցքային դեր է խաղացել Ղազախստանում իրավիճակի կայունացման գործում։ Դեսպանը նկատել է, որ իրավիճակի կայունացումը կբարձրացնի կազմակերպության հեղինակությունը ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում։ Զորաբարյան, ժամը լրատվական։